Կամ լավ, կամ լավ չկան, կամերանից տակ չհայտնվեն։ Փաստորեն ոչ միայն սուրճ։ Էս Տաշիրի խնձոր ա, բայց վահ։ Սուրճ ենք պայմանավորել։ Յա գիլասն էլ հասել ա փաստորեն։ Ով կմտածեր, որ այս տարվա առաջին գիլասի հնարավորություն Տաշիրում առնեմ։ Տաշիրում միրգ աճում ա։ Միրգ աճում ա։ Տանց խնձոր մաքսիմում։ Բայց չէ, արդեն սկսվել է, այն մնացածն էլ ա։ Հաջորդ իսկական սուրճը բերեք էլի։ Սուրճը կեփի։ Մենք ձեզ զբաղեցնում ենք, որ Զբաղեցնում ենք, որ շատ գնաց։ Խաբեցին, է, ասցին 2 րոպե սուրճը։ Դա ուրեմն այս տարվա գիլասի նուբարը անում ենք բանում, Տաշիրում։ Ամենասպասելի կոմբինացիան է, էլի։ Առաջին գիլասը Տաշիրում։ Ձեզ օգնեմ։ Նստեք։ Համեցեք, նստեք։ Ասում եմ, ով կմտածեր, որ այս տարվա առաջին գիլասը Տաշիրում ենք ուտելու։ Չիրեշնյա չէ՞։ Լավ էլ քաղցր է։ Դե գիլասը Հայաստանի գիլասը արդեն։ Սուրճ, ժողովուրդ, սուրճ։ Այս սենց եք անում, որ քարոզարշավի ընթացքում Արամ, էս էս տարվա։ Խուդացյանը պետք է ասի ու մարզպետ ուր են։ Տարի աճել, հա։ Ճարել ենք։ Սուրճ ուղղակի եփում է։ Նկարվում է, բա։ Մի հատ Խուդացյանին հարցրեք էլի, ուշանում են, թե չէ։ Ուշանում են, թե չէ։ Դե հիմա ես մեղավոր չեմ, ժողովուրդ։ Ինձ դավադրաբար չաղացնում են։ Ես գայթակղության չեմ։ Ես գայթակղությանը չեմ դիմանում։ Գրում են, քարտեզ կվերցնում ես, քարտեզ կվերցնում ես։ Նա դրա համար եք մեզ ստեղ պատանդ եք վերցրել, որ մինչև քարտեզ չտաք չեք բաց թողելու, չէ՞։ Դրա համար էլ տեսել են, ուզում են։ Ներողություն, կարող եմ ձեզ մի բան խնդրել, նամակ կարող եք տալ, հա։ Հա, Ջոն ջան, այն որ ինձ ասեն, Գաղտնի բաներ եք խոսում։ Ամեն ինչ գաղտնի բան։ Հա, չէ, չէ, հա։ Միրզյանից հետո արդեն։ Գաղտնի չի, բայց հրապարակային չի։ Լավ, դա երբ անես։ Չիլի, չիլի։ Չիլի, Արեք, կարող մի խուճուր տան։ Աղբերը, աղբերը խաչել։ Հա։ Սիսակ տեղ կա՞ մյուս։ Չէ, սպասում տնամ մյուս ախորը կարող Մեկ եմ։ վարգան, պարոն վարչապետ, Արի, արի։ ռոկի միացրեք քարտեզը։ Ասա այնտեղ։ Սա։ Մուկը։ Բարև։ Այդ մուկը, այդ, այդ։ Սա։ Հեսա, հենց հիմա փոխանցեցի։ Ապրեք։ Եղավ արդեն։ Սիսակ ջան, բեր ապսի։ Սիրա։ Ով ա, ով ա պատգամավորներին սենց ուշադիր ոնց որ ես հələ ասա, էլի։ Էլ ում տամ պատգամավորներից տորտ։ Մենակ պատգամավորներին է տորտը։ Կաշառում են։ Անի ջան, Ուրիշ լրընտրողին է կաշառել, պատգամավորին։ Այսօրվա ձայնագրությունը ստեղին վերաբերյալ է, էլի։ Հրապարակ։ Կաշիրը տեսա ուղղակի տեսանյութում։ Ահա, սուրճն եկավ։ Սուրճն եկավ։ Այո։ Հիմա բերեմ։ Խուդացյանին հարցրինք ժամի մասին, Լևոն ժամի 15:20։ Արայք, կարող ես մյուսն կիսվենք։ Այդ շատ լավ։ Չէ, էս էլ էր, որ ես կերա, էս էլ է շատ լավ։ Այ մինի էս մյուսը հետ։ Արի, արի, Սա ափսետ է։ Հա, կոֆե խմում կամ։ Հա, մի արի։ Ո՞րն է ասում ես էլի։ Այս շատ լավ է։ Նա, էլի ինչ ես ասում։ Շնորհակալ եմ։ Լավ, տպավորություն ոնց է, պարոն։ Լավ, շատ լավ։ Ի դեպ լրագրողներից մեկը պատմում էր, որ մինչև մեր գալը այստեղ հարցումներ է արել, ու ասում է զարմացա, տենց ընդդիմադիր լրատվամիջոց լրագրող էր, ասում է զարմացա, որ բանը այստեղ տենց արդյունք կարող լինել։ Մի 3-4 հոգի ասել է չեմ ասում եմ ընտրում, ասում է ու գերակշիռ մեծամասնությունը Նիկոլ Փաշինյան, ՔՊ, Նիկոլ Փաշինյան, ՔՊ։ Ասում է մենք սպասում ենք, որ այստեղ տենց չէր լինի։ Ես քեզ ասեմ, այդ ընդդիմադիր լրագրողներն էլ են ՔՊ։ Դե դա վաղուց ասված է, աքսիոմա է։ Բեռնատարով մեկը եկել է հակառակորդի պաստառի դեմը կանգնել, փակ է պաստառը, ասում մեշոկով փող են բաժանում, ասելու բան չունի։ Հա, բեռնատարի դիմաց կանգնում է։ Բեռնատարը եկել, ասում է Կուրթանում նոր, հակառակորդի պաստառի դեմը կանգնել, այդ պաստառի տեսանելիությունը փակվել է, ինչ կասեք այդ կապակցությամբ։ Բայց ժողովրդավարությունը փող են բաժանում, դու ասելու բան չունես։ Ժողովրդավարությունը ինչ աստիճան է, չէ՞, հասցրել։ Նախընտրական պրոբլեմը, որ Ամոթից դուրս գանք պայքարից դրան։ Ամենաուժեղ հարցն է, ասում դուք քարոզարշավ էիք անում այստեղ։ Ուրեմն վատ է կարել, որ նորից այդ քարոզարշավ անում այստեղ։ Եվ ներկայացում եմ մի արեք քարոզարշավ։ Կընտրեն, կընտրեն ընդդիմադիրներից։ Իրանք տենց են անում, էլի։ Իրանք քարոզարշավ չեն անում։ Ի դեպ շատերը անգամ ծրագիր չեն ներկայացրել։ Ես երեկ իմացա, շատ ուժեր, 19 ընկերի մեծ մասը ծրագիր չի ներկայացրել նախընտրական։ Նո ԿՀ կայքում չի դրել։ Ահա, կան ուժեր։ Երեկ եմ իմացել, ես էլ զարմացա։ Երասխանին Ստեղ մեր մոտ է քարոզարշավ, գալիս են ամեն ինչ ստեղ երաժշտությունը միացնում, գնում, հետ գալու, գնում տները։ Իրանք։ Այստեղ։ Հաջորդ կայարանը Սվերդլով։ Երիտասարդական։ Սվերդլով։ Իսկ այդ տառն ինչի է։ Դե շատ կան տենց համայնքներ։ Ալավերդիում երկու հատ։ Այդ ծանոթներին մեծ բաժակով եք տալիս, հա, սուրճ։ Տեղացիներին։ Չէ։ Ես եթե դեմ չէ 25 գումարը չէ, էլի վերևի հանդիպումը տեղափոխել 25։ Ոնց ասեք, պարոն մարզպետ, դեմ չեմ, դուք տեղը ավելի լավ գիտեք, տեղի նրբությունները ավելի լավ գիտեք։ Ես մտածում եի քայլեն քաղաքով, բայց նոր է քայլել, դրա համար ասում ավելի լավ է քայլելու տեղը բնակավայր նոր է։ Հիմա Ստեփանավանյան շտաբի դեմը մեր թիմակցի տունն է։ Այդ լրագրողներն նեղում են։ Իրանք չեն լրագրողներ։ Մենք միշտ եթերում ենք։ Reality show է։ Առավոտ ժամը 10-ից։ Մի օր որ եթերում չլինի, ազգը կխառնվի իրար։ Բայց խի պետք է չլինեմ եթերում։ Ինչ ունեմ եթերում չլինեմ։ Որովհետև այստեղ ուրիշ բան է պարզվում է, լսեք, այս շատ կարևոր ֆենոմեն է, որ կամ նախորդ իշխանությունը իրանք հաց չեն ուտում, իրանք ջուր չեն խմում, իրանք թեյ չեն խմում։ Իրանք խանում են, ոչ ծիծաղում են, ոչ լացում են, ոչ մի բան, իրանք բանն են։ Սկզբի հատվածում միկրոֆոնը անջատվել էր, կարող ասեք ում է, բայց հետո իրանք հաց չեն ուտում, կարող չէ։ Ամենակարևոր պահերի միշտ միկրոֆոնը անջատում է։ Հետո հետո ինձ գրում են, ասում են, «Այդ ինչ էիր ասում», ասում եմ, «Չհասկացա, այս մարդիկ ուղ եթերից ինչ են անում», հետո բացում եմ, տենում եմ, սենց է։ Մեծաբանում երբևէ ՀՀ ղեկավար այցելել Ես այցելել եմ։ Մի քանի Բայց դե հիմա մեր դարտից դարձել են բլոգեր։ Ընդհանրապես ես այդ մի անգամ դրան անդրադարձել եմ։ Մենք մի ժամանակ քննարկում էինք եւ 20-21 թվականի այդ շրջաններն են, եւ մեզ թվում էր, թե մենք մեծ սխալ ենք գործել, ես հիշում եմ մեր այդ քննարկումները, որ իշխանության այդ բառն էինք օգտագործում, սակրալությունից զրկել ենք, որ բայց իրականում չէ, դա բան չի։ Էդ էի ասում, որ Հայաստանում եւ ոչ միայն Հայաստանում շատ երկրներ կան, որտեղ դու պարզ է, խոսքը բառացի մասին չի, որտեղ ղեկավարները ոչ ուտում են, ոչ խմում են, կամ ասենք, ենթադրենք, ոչ ուտում են, ոչ խմում են, ոչ տխրում են, ոչ ուրախանում են, ոչ լացում են, ոչ ծիծաղում են, ոչ ջղայնանում են, ոչ մի բան չեն անում։ Իրանք, ասենք, մի հատ քարփինջի կոթողի նման միտեղ գցած են եւ իրանք կայացնում են, իրանք ճշմարտության աղբյուր են։ Բայց մեր իշխանությունը սովորական մարդկային իշխանությունն է, որին հատուկ է մարդկային բացարձակապես բոլոր հատկանիշները։ Եւ դրա համար էլ մարդը մեզ համարում է իր իշխանությունը եւ նույնիսկ եթե չհամարի, այսինքն դա փաստ է, համարելու բան չկա։ Պարոն Արտաշես, 2000-ականներին ձեր գործունեության բերումով կհիշեք։ Քոչարյանը ամիսներով որևէ միջոցառման, որևէ տեղ չէր լինել, հիշում եք։ Սերժն էլ։ Մենակ այլուրով էին։ Չէ, չէ, նույնիսկ դրանով չէ, ինքը որևէ միջոցառման չէր մասնակցում։ Բայց դնար ո՞րն է մասնակցել։ Հաճելի չէր մարդկանց հետ այդքան։ Այո, ես վերջերս ասացի։ Մարդը բացահայտ ասաց, որ ինձ, գիտեք, ինձ հաճելի է։ Դե այդ լավատեսական նոտայի վրա եկեք գնանք, շարունակենք մարդկանց հետ շփվել։ Ես տվել ստենդափերը վրացում Հայաստանում ավելի հեշտ է վարչապետի վրա, տաքսիստի մոտ է, տաքսիստը կգտնի, ասում է, Ես կազմակերպիչ։ Ասում է տաքսիստը ինչ կանի։ Որովհետև տաքսիստը կգտնի ինքը, տեղը դիմանա կգտնի քեզ մի բան կանի, բայց վարչապետը չէ, դե ավելի հեշտ է վարչապետի վրա հումորներ անենք։ Քարտեզ տվեք։ Քարտեզ։ Ժողովուրդ, մենք ներսը դավադրաբար սուրճ էինք խմում, ձեզնից թաքուն։ Ես եմ շնա։ Քարտեզով չունի։ Երեխեք, մի-մի հատ էլի։